Վերջերս ամուսնացած դերասանուհի Հասմիկ Խոչյանն Instagram-ի իր էջում հարց ու պատասխան է կազմակերպել, որի ժամանակ հետևորդները հարցեր են ուղղել դերասանուհուն նրա ամուսնու մասին։ Հետևորդներից մեկի այն հարցին, որքան է Հասմիկի ու նրա ամուսնու տարիքային տարբերությունը, դերասանուհին պատասխանել է. 1 տարի, այ մեծ թե փոքր, չեմ ասի։ Իսկ այն հարցին, քանի տարի են իրար ճանաչում ամուսինները, Հասմիկը պատասխանել է. Շատ երկար ժամանակ է, որ պարզապես գիտենք իրար, բայց ժամանակին ես բացառում էի, որ կսիրեմ։ Հետևորդները ինչպես միշտ հետաքրքրվել են, ինչու դերասանուհին ամուսնու հետ լուսանկար չի հրապարակում, նա պատասխանել է. Վերջին անգամ ես հարցին պատասխանում եմ, կտեղադրեմ, երբ ամուսինը ցանկություն ունենա, որ իր նկարները լինեն իմ էջում, պատասխանել է Հասմիկը։ Նշենք, որ Հասմիկն ու Սիրելին նշանվել են 2020 թվականի մարտի 30-ին, Հասմիկի 26-ամյակի օրը։ Սակայն անգամ նշանադրությունից հետո էլ Հասմիկը ցույց չէր տալիս կողակցին, իսկ լուսանկարների ժամանակ փակում էր նրա դեմքը։ Հիշեցնենք, որ դերասանուհու հարսանիքը մարտի 23-ին էր։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։